Այսօր 2015 թվականի դեկտեմբեր ամսվա երկրորդ օրն է, ձմեռն արդեն իր իրավունքների մեջ է ճիշտ 2 օր, Թաթուլ, սիրում ես ձմեռ ու վարի լույսը։ Այո, սիրում եմ, բայց ոչ երկար, սիրում եմ, եթե մեղմ է լինում կամ պարզապես ձյունը լինում, այսպես խրտ-խրտ-խրտ վրայով քայլում ենք։ Կես կատակ, կես լուրջ լորացիներն ասում են, չէ, եթե այլ մարզերում ձմեռը 3 ամիս է, մեզ մոտ 5 ամիս է մինիմում տարբերակով։ Տակ ու ջերմ ձմեռ ենք մաղթում, եւ իսկապես բնությունը չունի վադիղանակ, ուղղակի պետք է լավ տրամադրությամբ նայել, չէ՞։ Այո, ես էլ եմ ողջունում հարգելի հեռուստատողներ, մաղթում ենք ձեզ հաճելի օր, իսկ մենք կփորձենք այսօրը ձեզ մոտ մի քիչ տարբերենք մնացածից։ Այսօր շատ հետաքրքիր մի օր է, հարգելի բարեկամներ, կուզենայինք այսօր ընդհանրապես չլիներ եւ մարդկությունը այսպես չունենար կարիք այս տոնը նշելու, բայց ինչևից է կա եւ պետք է իրոք ուշադրություն դարձնել եւ գալ այնպիսի մի օր, որ այս տոնը հանվի օրացույցներից, որպես այո։ Դեկտեմբերի 2-ը մարդկությունը նշում է որպես տրկության միջազգային օր, այսինքն դրաֆինգի դեմ պայքարի օր։ 1947 թվականի դեկտեմբերի 2-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը ընդունել է մարդկանց տրաֆիկինգի և կատվության արգելման մասին կոնվենցիա։ Այդ օրվանից սկսված միջազգային օր է դարձել և նշվում է բոլոր աշխարհի երկրներում։ Ասում են, որ աշխարհում տարեկան ավելի քան 7000 մարդ զոհ է դառնում տրաֆիկինգին, որոնց մեծ մասը կազմում են կանայք, իհարկե իրենց երկրի սահմաններից դուրս։ Բայց ներողություն Թաթուլ, 700 000 մարդ, այո, եւ մեծամասնությունը հենց կանայք են զոհերը դառնում, ինչպես որ արդեն նշեցի, իսկ թե ինչն է պատճառը, իհարկե շատ էլ կազմակերպություններ փորձում են հենց այս օրվա միջոցով կանգնել այս խնդրի կարևորագույն լուծման առջև, որովհետեւ միայն մեկ օրով հնարավոր չէ, այսինքն պետք է բարբերական բնույթ նայել։ Իսկ կոնկրետ Հայաստանում այսօրը նշվում է նոյեմբերի 25-ից մեկնարկած ընդդեմ գենդերային բռնության ակտիվության 16 օրյա քարոզարշավի շրջանակներում։ Սա խոսում է այն մասին, որ մեզ մոտ մեկ օրով իսկապես չի սահմանափակվում հակամարտկային այս երևույթի դեմ պայքարի քարոզը։ Դրան տրվում է լուրջ կարևորություն եւ իհարկե նշանակություն։ Հայաստանը 2003 թվականից վավերացրել է ՄԱԿ-ի անդրազգային կազմակերպած հանցավորության դեմ կոնվենցիան։ Եվ Կոչյանում իհարկե կոնկրետ տրաֆիկինգի դեմ պայքարել ոչ միայն դեկտեմբերի 2-ին եւ նոյեմբերի 25-ից սկսած, ինչպես արդեն հասկացանք, այլ նաեւ առհասարակ ամեն մի օր եւ յուրաքանչյուրի միջոցով։ Եվ ինչպես են նշում Հայաստանում, հարգելի բարեկամներ, տրաֆիկինգի դեմ պայքարի ծրագիրը իրականացվում է կառավարության եւ հասարակական կազմակերպությունի եւ հասարակության հետ համատեղ, անադառնում է խնդիրներին, կազմակերպում է սեմինարներ, հզորացվում է այդ շարժման ուժը եւ փորձում են ավելի այսպես ոչ մաչելի խավերին իրազեկ դարձնել այս խնդրի մասին եւ փորձել իրենց իսկ օրինակներով, ովքեր ենթարկվել են դրանց, իրազեկ դարձնել մարդկանց, որ ինչ վատ երևույթ է դա եւ պետք չէ դրան զարկ տալ կամ պետք է ավելի քան զգոն լինել, չէ՞։ Այո, զգոն լինել եւ առհասարակ մարդ լեզուն չի պատկում այնպիսի բարեր ասի, որը թույլ չի տալիս եթերից խոսալու համար, բայց ինչևից հարգելի բարեկամներ, հուսանք իրոք, որ մի օր կվերջանա այս ամեն ինչը եւ մենք չենք ունենա։ Եվ մեր ժամանակներում ավելի շատ տրաֆիկինգի պատճառ դառնում են փոխշահավետ եւ աչք շոյող աշխատանքները, իսկ մարդիկ երբեմն խափնվելով այդ ամեն ինչ են նայում, թե իսկապես դա ճիշտ է, եւ զոհ են գնում հենց տրաֆիկինգ կոչված չարիքին։ Եղեք զգոն, եւ այս պայնել առաջարկում են երաշտական կատարում, ճիշտ այսօր դեկտեմբերի 2-ը բավականին լուրջ օր է որպես միջազգային օր, իսկ մենք այս պայն առաջարկում ենք բավականին լուրջ եւ տրամադրող երաշտություն, եւ եւս մեկ անգամ ասում բարի լույս ու թող այս լույսը իր հետ բարին բերի։ Հայերի բարեկամներ, շարունակում ենք խոսել հետաքրքրի մասին, իհարկե բացենյակում, եւ եւս մեկ անգամ ողջունել բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են, եւ ողջունել բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացրեցին ինձ հեռուստացույցը։ Մասնատվում են online հարթակից www.fortunatv.am եւ YouTube-ի մեր YouTube Fortuna 1 TV։ Հիմա խոսելու ենք հոգեբանական շատ կարեւոր մի կետի մասին, ինչպես խուսափել, եթե որոշում եք կացրել ընդունել արտերկրում աշխատելու առաջարկությունը, հետեւեք այս խորհուրդներին։ Որ խորհուրդն է առաջինը, ասեմ ես։ Սա նաև հենց քանի որ ծրագրի սկզբում խոսում ենք տրաֆիկինգի մասին, այն կարող է սրանք էլ շատ լավ կարող են նկապված լինել, թե ինչ պետք է անել կամ ինչպես պետք է վարվել, որպեսզի չընթարկվել եւ զգոնություն կարող է ներշնչել ձեզ։ Եթե ստանում եք պայմանագիր, հարգելի բարեկամներ, ապա փորձեք հորթակցել անպայման իրավաբանի հետ։ Աշխատեք որքան հնարավոր շատ տեղեկություններ հավաքել այն մարդու կամ
կազմակերպության մասին, ով որ ձեզ կոնկրետ առաջարկի արել աշխատանքում, եւ մի վախեցեք կասկածամիտ Երևան, սա կարևոր հանգամանքներից մեկն է, տվյալ դեպքում դա լիովին արդարացված է, այսինքն բոլոր հնարավոր տարբերակներով կարճ ասած պետք է պարզեք, թե ձեզ առաջարկ անողը ով է, ինչ կազմակերպությունը եւ ինչ է իրենից ներկայացնում։ Եվ հաջորդ հարգելի բարեկամներ, եթե դուք արդեն այնտեղ եք, ոչ մի կերպ մի վստահեք ձեր անձնագիրը կամ ձեր անձը հաստատող ինչ-որ փաստաթղթեր, դա միշտ պահեք ձեզ մոտ, դուք դրա իրավունքն ունեք եւ ոչ ոք իրավունք չունի ձեզնից տարվեցնել։ Պատճանահանեք բոլոր փաստաթղթերը հարգելիներս, ինչպես Թաթուլը նշեց, հենց անձնագիրը գլխավորապես, բոլոր պատճանահանումները եւ պայմանագրի բոլոր դրույթները բոլոր փաստաթղթային տեսքով ներկայացված, պատճանահանում եք ու պահում եք ոչ միայն ձեզ մոտ, այլ նաեւ ձեր բարեկամների ու ընկերների, ասած մի անձ է գուցե ասած պետք է։ Եվ մի մոռացեք, որ այդ նույն պատճենները, հարգելի բարեկամներ, հեռախոսահամարներ, կոորդինատներ ձեր աշխատանքի մասին արդերկրի այդ հասցեն, որտեղ որ դուք բնակվում կամ աշխատում եք, նաև այդ հասցեները թողնեք ձեր հարազատների մոտ, որպեսզի Աստված մի արած է խնդիրի դեպքում կարողանան կապել կամ հեռագրել կամ մի խոսքով հասարակ իմանալ։ Այսինքն կապի բոլոր տարբերակներն անպայման հետագայի համար պահում եք։ Պահում եք նաև այն բոլոր հնարավոր միջոցները, որոնք կարող են ծանոթներ գտնել տվյալ երկրում, այսինքն փորձում եք գտնել ծանոթներ, թե այդ առաջարկը որ երկրից է եղել եւ մասնավորապես գլխավոր ծանոթը այս դեպքում կարող է լինել հենց Հայաստանի Հանրապետությունում տվյալ երկրի դեսպանատունը։ Այստեղ նորից պետք է պարզեք, թե ով է եւ ինչ է ինձ ներկայացնում ձեզ առաջարկանող։ Եվ եթե արդեն որոշել եք օրինակ գնալ ինչ-որ մի X երկիր, ապա փորձեք նույնիսկ գոնե տարական ինչ-որ այսպես շփման բարեր սովորել, որպեսզի կարողանաք այնտեղ գոնե շփվել, դա ձեզ շատ կօգնի։ Պարզապես անձնական ինչ-որ գործերը հոգալու համար, հա։ Եթե ոչ մի բան չգիտեք, պարզապես գնալու եք։ Չի։ Նա։ Ձերացի տևողությունը օտարերկրյա պետության տարածքում նշված է մուտքի թույլտվությունում։ Օտարերկրում վիզայում նշված ժամկետներից երկար մնալը ձեզ դնում է անօրինական կարգավիճակների մեջ։ Այո, հասնելով այդ վայր, արդեն աշխատանքի լինելով, հարգելի բարեկամներ, զանգեք ձեր հարազատներին, տեղեկացրեք դուք որտեղ եք, ամեն ինչ նորմալ է, դուք աշխատում եք կամ չեք աշխատում, որպեսզի իմանան, դուք արդեն ամեն ինչ նորմալ է թե չէ, հա, թե չէ չգնաք եւ տարվա վերջին մեկ էլ հայտնվեք, ասեք, հոպելյա, ես եկա։ Եվ եթե բոլոր հնարավոր տարբերակները կան ու դուք պարզել եք, թե ով է ձեզ առաջարկանում եւ բոլոր պայմանները ձեզ ձեռնտու են, հարգելի բարեկամներ, դուք գտնվում եք այդ օտարի երկրում, աստված մի արծե, եթե դժվարությունների եք հանդիպել, ինչ պետք է անել։ Արդյունքում դժվարությունների հանդիպելիս անհրաժեշտ է դիմել հետեւյալ կազմակերպությունը։ Կազմակերպություններին՝ միգրացիա, միջազգային կազմակերպությանը եւ տվյալ երկրում Հայաստանի դեսպանատանը։ Այո, այսքան են հարգելի հեռուստադիտողներ, այն առաջին այսպես կետերը, որոնք օգնեն ձեզ ինքնահաստատվելու հենց այնտեղ, ավելի լիիրավ զգալու ձեզ այնտեղ եւ զերծ մնալու այն չարաբաստիկ այսպես երևույթներից, որոնք կարող են պատահել, որ ասում են, չէ, խոփանչիների մոտ կա, այսպես քաշվեցինք այս տարի, քաշեցին մեզ, որպեսզի քաշված չլինեք կամ աստված մի արած է քաշողներ դուք չլինեք։ Այո, եւ իմանալը լավագույն փրկության միջոցն է։ Այնպես որ եղեք տեղեկացած ցանկացած պարագայում եւ ված չի լինի, եթե հարգելի բարեկամներ իմանանք նա թե ինչ գեղեցիկ վարսարդարման տարբերակներն առաջարկում, մենք հենց ծրագրի այս հատվածում դրդայել հաստատ մի օր պետք կգա։ Այո։ Հարգելի հեռուստատեսողներ, ասում ենք բայց բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք։ Եվ բոլորին մաղթում ենք առողջություն։ Այո, եւ բոլորին մաղթում ենք առողջություն, իսկ մենք գործընկերուն դանդաղ վերջեր հանգարի։ Եվ հարգելի հեռուստատեսողներ, անցնենք առաջ եւ տեսնենք թե ինչ օր կա, ինչ էլ տոն կա այսօր, բացի տրաֆիկի դեմ պայքարի օրը, հարգելի բարեկամներ, այսօր տոնվում է 2D համակարգչային գրաֆիկայի դիզայնի ոչ պաշտոնական մասնագետների տոնը, որովհետեւ նրանք ստեղծում են համակարգչային խաղեր, նկարիչները իրենց բնութագրում են եւ նշում են այնպեսի այսպես էլեմենտներ, ինչպիսի կերպարներ, ինչպիսին պետք է լինի այդ հերոսը, ինչպիսին պետք է շարժվի նա եւ ստեղծում են այդ ամեն ինչը եւ զարկ են տալիս, որպեսզի նա կենթանանա եւ էկրաններին մենք տեսնենք այդ կերպարին արդեն շարժվելիս։ Մենք խոսքով շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր զբաղվում են այս գործով։ Եվ քանի գնում է ժամանակաշրջան ու տեխնոլոգիան նոր դեր է հայտնվում եւ նոր հնարավորություններ է տալիս։ 2003 թվականին Lightspeed Gum բացվել է կենտրոնական Եվրոպայի առաջին համասաններից մեկը։ 1409 թվականի մայիսին Պրահայում Գուստյան Հուզումները եւ Չեխերի ու Գերմանացիների բախումների հետևանքով բարեկամներ Կարլովյան համասարանի պրոֆեսորներն ուսանողները լքել են Չեխիա եւ հաստատվել հենց այստեղ։ Քաղաքի այս ժամանակվա իշխողներ Ֆրիդրիխ առաջին Զորականը եւ Վիլհելմ II հարուստը անմիջապես նրանց տրամադրել են տարեկան 500 գուլդեն,
նոր համասանի պահպանության համար պոդքասթում է տարեկան 1409 թվականի դեկտեմբերի 2-ին աստվածաբան Հովանես Օտո ֆոն Նյուստերբերգը կարդացել է համասանի կանոնակարգը։ Իսկ սկզբանե համասանը սկզբում ուներ 4 ֆակուլտետ՝ միայն հարգելի բարեկամներ, ազատ արվեստների, աստվածաբանության, բժշկության և իրավունքի։ Հաջորդ տարիների ընթացքում պրոֆեսորների ուսանողների դրահետ մեկտեղ նաև քաղաքի բնակության թիվը կտրուկ աճել է և համասանն էլ օր-օրի ծաղկել, զարգացան և ավելի ու ավելի։ Ես կասեմ։ Այո, փթել է համասանը։ Այո։ Անին է գալիս։ Անին է գալիս։ Տեսնենք Անին ինչ է գրում։ Անի Անդրեասյան, տեսնենք արդյոք trend 1 թե trend 2, կասում trend 3։ Ողջույն։ Նորաձևությունը տիրել է ամբողջ աշխարհին, այդ թվում կինեմատոգրաֆիայի աշխարհին։ Նրա մասին խոսում են քննադատում, նկարահանում աշխարհահռչակ ֆիլմեր։ Այսօր կխոսենք նորաձևության մասին պատմող ֆիլմերի մասին, որոնք արժի դիտել հաստատ։ Եվ այսպես, առաջին հորիզոնականում է Սատանան կրում է Պրադա ֆիլմը։ Սա 2006 թվականին նկարահանված ամերիկյան կատագերգություն դրամա է Լորեն Վայսբերգերի համանուն վեպի հիման վրա։ Ֆիլմի ռեժիսորն է Դեյվիդ Ֆրանկելը։ Так вы не читаете Поджом? Нет. И никогда не слышали обо мне? Нет. А стиль и чувство моды вам не свойственны? Ну, думаю, это зависит от того, нет, что нет. вы... Это был не вопрос. Ֆիլմը մի գաբարական աղջկա Անդրեայի մասին է, ում կերպարնավորում է Էն Հեթուեյը, ով երազում է լրագրող դառնալու մասին։ Համասարանն ավարտելուց հետո նա ստանձնում է ամենակարող Միրանդա Պրիսլի, Մերիլ Սթրիփի օգնականի պաշտոնը, վերջինս նյույորքյան ամենախոշոր նորաձևության ամսագրերից մեկի, Ռանուեյի խմբագիրն է։ Անդրեան շատ է երազում նման աշխատանքի մասին, չիմանալով, թե ինչպիսի նյարդային լարվածության հետ է այն կապված։ Однако ради появления этого оттенка были затрачены миллионы долларов и огромный труд. И хотя вы уверены, что сделанный вами выбор подчеркивает вашу независимость от моды, на самом деле вы носите свитер, который был выбран для вас людьми в этой самой комнате. Из горы тряпок. Երկրորդ հորիզոնականում է հանրահայտ նախաճաշ Թիֆնի մոտ կատագերգությունը, որի ռեժիսորն է Բլեյք Էդվարդսոնը, իսկ գլխավոր դերում են Էդրի Հեփբերնը և Ջորջ Պեպարդը։ Простите. Is he all right? Ты в порядке? Конечно, он в порядке. Да, котик? Мой старый котик. Старый лентяй. Лентяй без имени. Я не имею права давать ему имя. Мы ведь не принадлежим друг другу. Мы просто однажды встретились. Փոլ Վարժակը գրող, ով ապրում է իր հարուստ սիրուհու հաշվին, տեղափոխվում է նոր բնակարան և ծանոթանում իր հարևանուհու Հոլի Գոլայթլիի հետ, ով թեթևամիտ աղջիկ է և ցանկանում է ունենալ հարուստ ամուսին։ Նա միշտ չփոթում է անունները, հեռախոսը պահում է մաճակալի տակ գտնվող ճամպրուկում, փախչում է պատուհանով և երազում Tiffany & Co. խանութի մասին։ Կոկոն նախքան Շանելը, մեծ մոդելեր Կոկո Շանելի մասին պատմող կենսագրական ֆիլմը մեր հնգյակի 3-րդ հորիզոնականում է։ Ֆիլմի վերնագրի մեջ նախքան բառը արդեն իսկ հուշում է ֆիլմի ամբողջ միտքը՝ Գաբրիել Կոկոյի կյանքը այն ժամանակ, երբ նա դեռ չէր դարձել Շանել։ Մանկատնից դուրս գալուց մի քանի տարի անց Գաբրիել Շանելն աշխատում է մի բարում, միաժամանակ կատարելով երկու աշխատանք՝ նաև դերձակուհի և երգչուհի, ով ստացել է Կոկո մականունը մի գիշերային երգը քրոջ հետ կատարելու համար։
Բարոն Բալզանի հետ իր կապի շնորհիվ Շանելը հնարավորություն է ստանում ավելի շատ ու որակյալ գլխարկներ կարելու։ Երբ կոկոն սիրահարվում է անգլիացի բիզնեսմեն Արթուր Կեփլին, նրա առջև բացվում են նոր հնարավորություններ, բայց կյանքը դառնում է ավելի վատը, քան կար նախկինում։ Շանելին մարմնավորում է ֆրանսիացի դերասանուհի և մոդել Օդրի Տատուն։ Ջուլիանա Շնաբելիայի նկարահանած «Սկաֆանդրը» և «Թիթեռը» կինոֆիլմ է, որը պատմում է Էլ Հանդեսի ֆրանսիական հրատարակության խմբագիր Ժան Դոմինիկ Բոբինի մասին, ով 1995 թվականին 45 տարեկան հասակում կատված ստացավ, ամբողջովին դառնալով անդամալուց, բացի ձախ աչքից։ Այդ աչքը բացել փակելու միջոցով հուշերը պատմելիս Բոբին պերճախոսորեն նկարագրում է իր աշխարհի տարբեր կողմերը, սեփական մարմնում կալանված լինելու ֆիզիկական տանջանքից մինչև երևակայական պատմություններն այն վայրերի մասին, ուր ինքը միայն մտովի է անցել։ Խմբագրին մարմնավորել է ֆրանսիացի հանրահայտ դերասան, սցենարիստ և կինոռեժիսոր Մաթիո Ամարլիկը, ով խորապես կարողանում է փոխանցել Բոբինի հույզերը։ Այս ֆիլմը 2008 թվականին Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ Օսկարի արժանացել 4 անվանակարգերում և մեր համեստ հնգյակում զբաղեցնում է 4-րդ հորիզոնականը։ Լավագույն հինգյակը եզրափակում է հնդկական կինոարտադրության մի ֆիլմ, որը թարգմանաբար կոչվում է «Նորաձևության գերին»։ Ֆիլմի ռեժիսորը Մարտխուր Փխանդարկարն է։ Ֆիլմը մի աղջկա մասին է, ով երազում է դառնալ սուպերմոդել։ Իր երազանքին հասնելու համար նա հավաքում է ճամպրուկն ու ուղևորվում Մումբայ։ Այստեղ նա հանդիպում է իր վաղեմի ծանոթին, ով էլ դառնում է նորաձևության աշխարհի վերջինիս մուտքն ապահովողը։ Բազում դժվարություններ հաղթահարելով աղջիկը վերջիվերջո հասնում է իր նպատակին։ Սակայն սա դեռ վերջը չէ, ինչպես պարզվում է, գագաթին հասնելն ավելի հեշտ է, քան այնտեղ մնալը։ Կհանդիպեն։ Ինչպես կասեր Թաթուլը, եթե մենք կողք-կողքի ենք նստած, ուրեմն մյուս բազմոցին կամ հյուրն է, կամ գայան է, գանե ողջույն է ստարակը։ Ինչպես եք։ Բերեք առաջինը ես հարցնեմ այս անգամ, ինչպես եք։ Լավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Դրամանդրություն։ Հիանալի։ Որովհետև կոկոսի յուղ ես օգտագործել։ Չեմ օգտագործել, բայց պետք է օգտագործեմ։ Խոսքով։ Երևի, խոսքով։ Խնդրեմ։ Եվ լսում եք։ Վերջերս մասնագետները ասում են, որ դեղատներում և սուպերմարկետներում շատ են հարցնում կոկոսի յուղի մասին, բանը նրանում է, որ մարդիկ հիշում են նրա բերանի խորոչի համար դրական ազդեցության մասին, սակայն պետք չէ մոռանալ, որ ոչ միայն բերանի խորոչի համար է այն օգտակար, ապահովելով նրա առողջությունն ու հակաբակտերիալ այդ միջավայրը, այլ նաև իր հակաբակտերիալ և հակաօքսիդանտային, այսպես ասած, հատկությունների շնորհիվ հիվ նա սպեղանի է ամբողջ օրգանիզմի համար։ Հատկապես պետք է նշել, որ խոլեստերինի մակարդակը շատ մեծ քանակով նվազեցնում է, Պատճառը նրանում է, որ նրա մեջ կան շատ տարբեր ճարպեր, տարբեր նյութեր, որոնք շատ արագ են հանում խոլեստերինը օրգանիզմից, և դրա հետևանքով նաև սրտանոթային հիվանդությունները կանխարգելու հատկություն ունեն։ Հաջորդը ավելորդ քաշից ազատմանն է վերաբերում, մարդու օրգանիզմից կարող է կոկոսի յուղը շատ արդյունավետ և սահուն կերպով ապահովելով օրգանիզմի տարբեր գործընթացներ ևս կարող է իհարկե այն պարադոքսը կայանում է նաև նրանում, որ իր մեջ շատ ճարպեր է պարունակում կոկոսի յուղը և շատ հագեցված ճարպեր, բայց այնուամենայնիվ կարողանում է այո էներգիան ավելի արագ հանել օրգանիզմից, և այդպիսով իհարկե դա նպաստում է ճարպերի ավելորդ ճարպերի հերացմանը, ինչպես նաև և վիտամինի և այդ իր կրկին անդրադառնանք հակաօքսիդանտ հատկություններին միասին կարողանում են ապահովել մաշկի խոնավեցումը, որը այդքան կարևոր է մեր մաշկի համար։ Հետաքրքիր պարբերականություն կա, որ տվյալ սահմանից չի կարելի արդեն օգտագործել։ Կարծում եմ ամեն ինչում կա, քանի որ ինչպես ասում են, չափի մեջ է գեղեցիկ, այո։ Հետաքրքիր եմ խոսել ամենահետաքրքիր երևույթներից մեկի մասին, որն ըստ դեպքում կոկոսն է ու նաև կոկոսի յուղի շնորհակալություն։ Իսկ եթե կոկոսի յուղը չօգտագործենք, շատ բանուցի ուտենք, դա կլինի այդպես։ Կարծում եմ դու հենց այդպես էլ անում ես, ես տեսել եմ։ Շատ լավ, շարժվենք առաջ, հարգելի բարեկամներ։ Իսկ դու տեսար երևի կանեի պահած մոդելիկը։ Այո։
Եվ տեսնենք ինչ առաջարկում մեր այս։ Առաջարկում ենք առաջարկել երաժշտություն։ Այո։ Ֆորտունոմարզային նշանակում աշխատել եթերում բարեկամներ բացսենյակում հյուրասրահը բացված է, սիրով ներկայացնում եմ մեր հյուրին Թաթուն այնքան ոգևորված է, կարծում եմ հասկանում եք ինչու, որովհետև մեր հյուրը սպիտակից է եկել։ Գագիկ Թումանյանը երաժիշտ, բացսենյակի տաղավարումը Բարելույս վրա։ Բարելույս։ Ինչպե՞ս եք։ Ոչինչ, շնորհակալություն, շատ լավ։ Ճանապարհն ինչպիսին էր։ Լավ, նորմալ, այսօր լավ տրամադրությամբ։ Այո։ Շատ լավ, եւ պարոն Թումանյան, մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրերին, ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Առավոտները սկսում եմ ես նախ սուրճից սկսվում, ահա։ Դա թե հաց։ Նորմալ։ Այո։ Քանի որ ես սիրում եմ հացը, նորմալ է, այսպես հետաքրքիր է նաեւ հարցնել։ Ոնց որ սովորաբար մեր ժողովուրդը ոնց որ միշտ ասենք այդ կարգի ավանդական, հա, այդ իսկ առօրնակ վարժություններ, որ հենց առավոտն եք կատարում, օրինակ հենց ձեր մասնագիտության հետ կապված։ Այո, իհարկե։ Անպայման։ Դա որ ես պարտադիր։ Որ գործիքի հետ եք աշխատում, Բրոն Թումանյան։ Կլարետ։ Ով ընտրեց ձեզ համար, թե ինքներդ այդ մի քիչ գնանք հետ, ինչպես ստացվեց։ Ես անմիջապես փոքրից սիրել եմ, կարելի ասել, սենց հացի պես եմ սիրել։ Սրդանց ու մտածում էի, ձգտում էի, որ կա այդ օրը, որ դառնամ երաժիշտ։ Հա։ Ընտանիքում կային երաժիշտներ, դա էլ արդյոք նաև ժառանգաբար անց է։ Չէ։ Դու միակ ես, դու ցավ հետ ավացի։ Ահա։ Ցկտում եմ ունեցել այն ժամանակ խորհրդային տարիների ժամանակ, երբ որ ես փոքր էի, դեռ ասենք մի կլեի 10 տարեկան։ Իսկ կարգի թե հիշողությունս չի դավաճանում։ Հա, ցկտում ունեի, ես անընդհատ ուզում էի, որ նվագեի, սովորեի, սերս դեպի ասենք երաժշտական կյանքը, ցկտումներ ունեի, բայց ոնց որ չգիտեմ ինչի, ասես ձգձգվում էր, էլի։ Ամենակարևորը առաջնահերթ ինձ գործիք ունենալն էր, պետք որ արդեն տրամադրվեի, ասես ասեմ, բայց միչև գործիք ունենալը, որ գործիք չունեի, լապուշկի պատրաստ։ Այո։ Իստո մեզ պիտակում արդեն բոլորը միանգամից այսպես հասկացան, թե դուք ինչի նկատի ունեք։ Ու լամպուշկի պատրոնով ես առանց չափազանցնելու ես այս պայն ովքեր ուրիշ ճանաչում են, լսում են, այդ մարդիկ կարան հաստատեն, Թաթուլ ջան, դու որպես պիտակցի կողքից են լսած կլես։ Ուրեմն ոնց որ կլարետ այդ կարգի նվագում էին։ Մարդիկ զարմացած, ասես, մեկը մեկին ասում էին ու պատմը մեին ասում էին, ասես տղակա, չես պատկերցնի եւ այլ ու տենց կլիշկա կպավ։ Այո։ Հա։ Մյուրից ինձ պապս օգոմացիկ ձերս բռնած, ասես քեզ մի տանեմ վարպետի մոտ, մեր հարգաժան ուստի Աշոտի մոտ։ Ահա։ Ասատրյան։ Ես իրա շնորհիվ ես խոնարհվում եմ իրան, միջև այսօր միշտ էլ հարգում եմ, իր հարգանքը պահում եմ որպես վարպետ առաջնահերթ։ Երկու ամսի չափ գնացի իր ամոթ որ սովորեմ, գնացի մեկել էս մարդը, դե բնական հաշվես, մի հարցնի դու ինչ ցկտում ունես եւ այլ ոչինչ։ Պապես լամպուշկի պատրոնը ջեբից հանեց ու ասեց թող մի հատ նվագի սրանով։ Բացարձակ կլարնետից ես հլա գաղափար չունեմ, դաժե գործիք բռնելու ձևը չգիտեի։ Ասեց ոնց դես պանան, ինչ դա, ես ինչ պիտի դրանով համոզվեմ, ասես թող մի հատ նվագի։ Տարեց ու լապուշկի պատրոնով Ղազախի նվագեցի։ Ես մարդը ասեց ուրախացավ, բանման զարմա, դե կթա մեջ զգաց որ այդ ցանկությունները կա, այդ սերը կա, վերջը։ Այդո, բազմիցս ունկդրել ենք ձեր կատարումները, իհարկե ես չեմ ունեցել պատիվը ունկդրելու հենց այդ լամպուշկի այդ պատրոնը այդպես տարբերակը, բայց հուսանք մի օր նաև ունկդրենք այդ տարբերակը, դեռ տեսնենք այդ վիրտուալ երևույթը։ Այո։ Եվ առհասարակ
ինչն է ցեզ այդ ժամանակ ոգևորում, որ թեկուզ հենց այդ լամպայի, հա, տարբերակը կիրառել եւ երաժշտության ավելի մոտ գնել, ինչն է ցեզ գրավում դրա մեջ։ Ինչ արեց սա սերն արեց, պատկերացնում եք, շատ էի սիրում։ Սենց որ երբ որ գործիք չես ունենում ու ձգտում ես ունենալ, ինչ որ եթե ուզում ես ինչ որ մի բանի հասնես, պատրաստ ես ամեն ինչի, դա ես իմ կարծիքն եմ ասում։ Երևի դա այդպես է, էլի բոլորի մոտ է, այն մարդկանց անկախ ամեն ինչից, ով ինչի ձգտում ունի, ճիշտ է, չէ՞։ Ես այդպես կենտրոնացել էի, ձգտում էի, նվիրվել էի, անպայման, անպայման չէ, որ պետք է հասնեմ իմ նպատակին։ Ինչի արդյունքն է արդեն այսօր կայացած վարքը։ Քանի տարի է, որ երաժշտությանն ես, ու քանի տարի է, որ գործիք ձեզ հետ է։ Մենք ասեմ Բրեժնև որ տվին մահացավ, ճիշտ ասած ես չեմ գիտեմ, այդ տարիներից առաջ հարսանիքը նվագել եմ, ասենց ասեմ, այն ժամանակ հարսանիքները ասենք հանկարծ որ դե կոմունիստական ժամանակաշրջաններն էր, վերջը հանկարծ որևէ մի հատ ասենք հարսանիք, մի հատ նվագման միլիցիայի ոստիկանությունով ընկած բսկմեին, որ ոչ մի այդպես արգելված էր։ Այդ օրը ես հիշում եմ, որ Բրեժնևի մահացած օրներ առաջ հարսանիքը նվագեցին մեր Չերեմուշկա թաղամասին։ Արագ-արագ նվագեցինք ու վրաս մտանք տուն, որ հանկարծ այո։ Ու ասենց անանգիս վիճակի մեջ ենք, ասում ենք, եսա կգան, ես շատ գիտեմ, ձերպակալ են, եվ այլ։ Այսինքն 30 տարուց ավել, հա, պաստորին մերը։ Այդ օրը մնաս տպավորված, ասենք, միշտ իշկան առիթալն եմ խոսալու, հիշելու, պատմելու, դա տես տպավորիչ է մնացի, հիշում ենք ասում, տես է։ Արդյոք կա ավելի կրտսեր սերունդին, ավելի փոքր սերունդին փոխանցել է դիրքը եւ կապել ժողովրդական գործիքի նկատմամբ, փորձել եք, կամ նոմա փորձ։ Այո, նաեւ գիտենք, օրինակ ես հատկապես գիտեմ, որ ձեր տղան էլ է թերապետում գործիքին։ Իմ տղան սովորեց, վերջացրեց երաժշտականը, լրիվ կլարնետի դուդուկի բաժինը։ Դուք նպաստեցիք, թե սեր այն ամենայնիվ կար։ Չէ, իր մեջ կար։ Կողքից ինչ տեսել էր, ինքը ես իրան չեմ պարտադիր ասել, որ անպայման այս ուղին, այս կյանքը ընտրի, սենց ասել։ Ինքը ցանկություն կար, սերը դե ինձ դե ոնց որ կալսա, ոնց որ դուք նոր քիչ առաջ նշեցիք, ժառանգական չէ։ Այո, կա գեների մեջ, կա եթե։ Կողքից նայելով, տեսնելով, ցանկություն կար, վերջը։ Իսկ դուք բացի ձեր տղան այունեք նաև ուրիշ աշակերտ։ 20 էր։ 15 հատ աշակերտ եմ ունեցել։ Եվ այսօր էլի ունեմ։ Այո։ Ինչպես է վերաբերվում։ Ողջունում եք նրանց, ասենք որ թող միշտ այսպես ուրախ առիթներով այսպես այդ օգործիքն օգտագործեն։ Անունը Էդգարա։ Իմ մոտ այսօր պարապունքի է, ինքը սովորում է էլի դեր։ Այո։ Շատ լավ, ես ուզում եմ նաև հետաքրքրություն, այսօր շատ խոսում եմ, որ նոր սերունդը ժողովրդականից ավելի է հեռու գնացել, եվրոպական ավելի է ներխուժել ժողովրդական երաժշտությունը, որոշակի քայլերով ետ է մղվում ժողովրդական գործիքները եւս։ Դուք ինչպես եք վերաբերվում, արդյոք մոտ է երիտասարդությունը ժողովրդական արժեքներին։ Այո, իհարկե, իհարկե։ Մոտ է։ Այո։ Մենք ունենք այսօր լավ երիտասարդներ, տաղանդավոր երիտասարդներ։ Չի առանձնացնեի որևէ մեկից, որովհետև կան այդ լավ երիտասարդները իրանց լավ գեղեցիկ կատարմամբ, լավ իրանց արվեստով լավերի շարքերում։ Ասած ասեմ, չի ասի ամենալավը գոյություն չունի։ Ես ու այդ դա չեմ ընդունում ու չեմ սիրում։ Ունենք վարպետներ, կարելի է վարպետներին առանձնացնել հարգաժան ձևով, հարգելով իհարկե մենք երաժիշտներս, բայց որ երբ որ կասենք ամենալավը, դու գիտեք ոնց, եկեք սենց համաձայնենք, որ ամենալավը գոյություն չունի, լավը լավերի շարքերում։ Եթե լավը, լավը ես ճանաչում եմ վարպետներին, բացի վարպետից լավ դեսպան այդ հասկացողությունը չեմ ընդունում, որովհետև լավերը այսօր սաղ լավերը մի շարքերում են, իսկ լավից վատը, եթե դե բնականաբար այդ վատը կա։ Այո, պետք է վատը լինի, որպեսզի մնանք լավը։ Ասենք կոպիտ չնչի, վատը ասելով, ասենք քիչ իրա
կատարումը եւ այլը եւ այլը ասենց այն չի ինչ որ ասենք համեմ։ Այո։ Գլխավոր խորհուրդը որ ձեր սաներին ու նաեւ ձեր տղային տալիս եք հենց կոնկրետ երաշխության հետ կապված, ո՞րն է։ Սպս բացում են գախնիկն։ Այո։ Այո, առաջնահերթ նվիրվածությունը, ձգտումը, սերը։ Այո։ Որովհետեւ գիտեք ոնց, եթե օրինակ եղել են մոտս երեխեք եկել են, ասենք իրա ծնողի հետ միասին եկել է, ասել է, հանձնում եմ քեզ անպայման սովորցրու։ Ինչքան ուզում ալի, եթե այդ տվյալ երեխու մոտ ցանկություն սեր չերով, ինչ ուզում ես արա, ինքը իրանից պիտի ունենա, պետք է ինքից պիտի ունենա, այո, մնացածը լուծվող հարցեր են, իհարկե ժամանակի հետ կապված, բայց այդ ամենի չի կարևոր հիմքը իր սերն է, ցկտումն է։ Այո, ցանկությունը որպես կեսեր։ Եթե դա չեղավ, գիտեք ինչ, հնարավոր չի, էլի։ Այն ինչ որ անգիրանելով 10 ոնց որ 10 ասես օղագի կարթա կամ արտասանի։ Չէ, պետք է իրա մեջ ցել։ Ինձ ռեժիսորը հուշում է, որ ժամանակահատվածը կամաց-կամաց մոտենում է հյուրասրահի համար նախատեսված, բայց նաև հյուրասրահից անմիջապես հետո դիտելու ենք ձեր ստեղծագործություններից մեկը։ Շատ հակիրճ ասեք, ինչ ստեղծագործություններ ում են վիրվում։ Համաս ես հատուկ կարազոսների մեջ Վարպետ Վաչե Հոսեփյանի հարգաժան Ամերիկ իջա ստեղծագործությունն է։ Եվ ես ես կատարումը կրկնել եմ, սրտան շնորավորել եմ իմ քաղաք Սպիտակին։ Ահա։ Ստեղծագործությունը վերում ենք քաղաք Սպիտակին արել։ Սպիտակցիներին է, այո։ Սպիտակին եւ սպիտակցիներին։ Վերածնված Սպիտակին։ Այո։ Եվ հատուկ կնշեի մեր Վալամերիկ Սուրեն Ալետեսյանի արված աշխատանքների, արված գործերի շնորհիվ այդ լավ մարդը, այդ ամեն ինչ եթե արել է մեր քաղաքի համար, ես էլ մտածեցի, որ իմ արվեստով գնատեմ իր աշխատանքը, իմ արվեստով անեմ իմ սպիտակցիների համար, չգիտեմ շատ եմ արել, թե քիչ եմ արել, ինչքան եմ ճիշտ տարել ոնց, բայց գտնում եմ, որ ես էլ կարողացա այդքան անեմ։ Այո։ Շնորհակալություն։ Գագիկ Թումանյանը երաժիշտ ֆրանսենյակի տաղավարում է, իսկ այսքանով արդեն հյուրասրահը ավարտված է, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ասում ենք բայլուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան, ասում ենք, որ դուք ուշացել եք արդեն մեկ մի քանի մասեր արդեն անցել ենք մեր բացումից։ Բայց շատ չեք ուշացել։ Բայց շատ չեք ուշացել, որովհետև հիմա էլ արդեղծվածային այսպես երևույթներից ենք խոսում, որը իհարկե ինձ թվում է մեր երկիր մոլորակ այնքան արդեղծվածներնի, որոնց մասին մենք այդպես էլ չենք էլ կարող այդ արդեղծվածների բոլոր մասերին ծանոթանալ կամ գոյնե եթե ծանոթանանք էլ հայտնաբերենք թե ինչու է հենց այդպես։ Բայց այսպես, ուրեմն սպատկերներ անապատերում, նաս կանապատում արված պատկերները, ինչպես եւ Ինկերի Մաչո Պիչո հայտնի կորսված քաղաքը Պերուի ամենից խորթավոր տեսաժամվայրերից են, արգելի բարեկամներ, 11-ներ շարունակ գիտնականները փորձում են բացահայտել կիլոմետրերով ձգվող այդ երկրաչափական նախշերի գաղտնիքները, որոնք մոտ 500 քառակուսի կիլոմետր տարածք են զբաղեցնում, որտեղ մարդկային գործոնը չի նկարել, այլ երևի բնությունն է նկարել այս երկրաչափական պատկերները, երևի բնությունն էլ ժամանակին երևի մաթեմատիկայով է ուղղված եղել, հետո ծնողները փոխել են նրա ուղղությունը եւ տարել են ավելի այսպես գեղատեսիլ վայրեր կամ չգիտեմ ինչեր։ Եվ պատկերները նկատվել են 1939 թվականին, երբ հնագետ Պոլ Կոսկոտը ինքնաթիռով թռչել է հարթավայրի վրայով եւ տեսել է այս երկրաչափական պատկերները եւ արդեն հասու է դարձել նաեւ մեզ։ Եվ հասանելի, բայց նաև միաժամանակ առեղծված թվացող արձաններից մեկի մասին պետք է խոսենք, Մանիների արձանները հենց Զատկի կղզում։ Հարավոր տարիներ շնորհակ հարգելի բարեկամներ խաղաղ օվկիանոսին մեջքով կանգնած նրանց անթափանց հայացքով նայել են աշխարհի ամենահեռավոր կղզում, կացես արհամարելով իրենց առեղծված։ Հարգելի բարեկամներ, առաջին հայացքից թվացող այս վարկածին ոչ ոք չէր հավատում, բայց նյաբաններն ու պատմաբանները մի շարք հետազոտություններ ու փորձեր իրականացրեցին, որոնք էլ ցույց են տալիս, որ իսկ
պարզապես այս արձանները կարող են քայլել, ոչ ավել, ոչ պակաս քայլել, հետնել հորիզոնական դիրքով, արգելի բարեկամներ, եւ մարդիկ պարաների օգնությամբ դեպի իրենց քաշեն դրանք։ 3 մետր բարձրություն ունեցող 4.35 տոննա կշռող մայով հաջողությամբ ավարտված ուսադրությունը այլ ընդրանք է առաջ քաշումային վարկածին, որ 887 արձանները, որոնցից յուրաքանչյուրը 32 ոտնաչափ է, այսինքն եւ 80 տոննա քաշ ունի, կղզի են բերվել փայտից պատրաստված հատուկ սարքերով։ Այնպես որ արձաններն են երբեմն կարող են քայլել իսկապես այն հորիզոնական դիրքով եւ գրանցել իրենց հետքերը հենց պատմության մեջ որպես առեղծված չնայած։ Այո, տեսեք այն ժամանակ, ինչ դաժան այսպես պայմաններում չլինելով այսքան զարգացած, կամ ով իմանա այն ժամանակ կարող է ավելի զարգացած են եղել, մենք չգիտենք, ինչ որ քաղաքակրթություն։ Բայց հիմա է բացահայտվում, չէ՞, որ մենք այն ժամանակ մենք չէ, աշխարհ առհասարակ։ Այո, բայց կարող այն ժամանակ եղել ինչ որ քաղաքակրթություն, որոնց մասին մենք չգիտենք, եւ այնպես է եղել, որ իրոք կարողացել են այդ արձանները թե այսպես քայլելով կամ չգիտեմ լողալով հասնել այդ տեղը եւ մնան այնտեղ։ Ինչերից է առածվածները թողնենք նրանց, ովքեր զբաղվում են դրանցով, իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք թե ինչ առաջարկում մեր ռեժիսորը, ինձ թվում է իր առաջարկումը 6 կադրը։ Ժպտանք, ուրախանանք, որ հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում։ Ամենաառողջ տրամադրությունը եւ իհարկե ամենաառողջ առավոտն ենք մաղթում բոլորին, հարգելի բարեկամներ, առավոտը սկսում են նաեւ լավագույն տարբերակներով, սուրճով, թեյով եւ առողջ ապրելակերպով։ Եթե ձեր սուրճը լցված է, ձեզ հաճելի զգացողություն թույլ տվեք ձեզ մաղթել, եթե նախաճաշ պատրաստ է, բարի ախորժակ։ Իսկ եթե այսպես արդեն ամեն ինչ ճիշտ տեղում է, դուք էլ նստած եք հեռուստացույցների դիմաց, ձեզ էլ ասում ենք ողջույն, տատիկն էլ արդեն եկավ, դա էլ նշանակում է, որ տատիկի դեղատոմսն էլ այս հատվածում է իստեղում։ Խոսում ենք սխտորից։ Սիրո՞ւմ ես։ Չէ։ Չէ, ես չսիրում։ Երևի կան ինչ որ այդպես, այո, աղցաններ, որոնց մեջ կարող է լինել սխտոր եւ դա իր ուրույն համը տա, բայց դու այդքան էլ չես զգաց, որ դա սխտորով է, կարող է այդպես բնում, բայց հենց այդպես բարձապես ուտել չի ստացվում։ Հարգելի բարեկամներ, խորհուրդ չենք տալիս առավոտյան սխտոր ուտել, բայց առհասարակ կիրառում, այո, բայց առհասարակ կիրառում միանշանակ շատ օգտակար է ձեր առողջության համար։ Սխտորը դեռին ժամանակներում համարվում էր որպես աղքատի սեղանի ուտելիք, բայց հետո, երբ արդեն բժիշկներն ու մարդիկ, ովքեր ուսումնասիրություններ էին անցկացում, բավականին շատ պարզաբանումների հանդիպեցին, որ իսկապես այն շատ առողջարար հատկանիշներ է իր մեջ պարունակում։ Ինչ հատկանիշներ, մենք խոսենք այս մասին։ Այո, սխտորը կանխագերում է հարգելի բարեկամներ քաշքի, ճիշտ է քաշքի ոչ բոլոր տեսակները, բայց առնվելագույնը որովայնի հաստաղեկի քաշքի դեմ պայքարի լավագույն միջոցներից մեկն է։ Սխտորը պաշտպանում է մի շարք վարակներից, բարեկամներ, ուղղակի այս մթերքը պետք է ուտել ոչ միայն տոնական օրերին, այլև պարբերաբար։ Այսինքն, եթե դուք բողոքում եք, որ ձեր իմունիտետը դիմադրողականությունը ընկած է, դա նրանից է, որ դուք պարբերաբար չեք օգտագործում սխտոր։ Այսպես են վերլուծում մարդիկ, բայց կարծում եմ, որ 1-2 անգամ ուտելով իհարկե այդ դիմադրողականություն չի կարող վերականգնվել եւ դուք շատ հաճախ վիրուսները կվերցնեք ուղղակի հենց հասարակ արբուխը, ասենք։ Եվ սխտորը կարգավորում է հարգելի բարեկամներ նաև օրգանիզմում շաքարի մակարդակը։ Այդ պատճառով էլ պատահական չէ, որ դիաբետիկ սնունդների հետ կարելի է նաև համեմել սխտորը եւ ցանկալի արդյունք ստանալ։ Սխտորը բուժում է մաշկը, եթե վնասված հատվածում դնում եք հենց սխտորի կտորը եւ այսպես սկսելով փորձում եք վերականգնել հենց մաշկի այդ վնասված հատվածը։ Այն վերականգնում է միանգամից եւ պարբերական բնույթը պետք է բայց պահպանել, այսինքն ոչ միայն վերականգնման ընթացքում շարժից հետո, այլ նաեւ պարբերաբար օգտագործել, որպեսզի մաշկը դարձյալ նման խնդրի չփախվի։ Սխտորը նաև օգնում է ճաղատության, ասում է ժողովրդական ասացը, որ եթե տրորած սխտորը այսպես քսել գլխային մաշկին, որտեղ որ մազաթափությունը սկսվել, ապա պարբերաբար ամեն օր քսելու դեպքում կարող է վերականգնվել։ Եթե ամեն առավոտ ուտելուց հետո սխտոր օգտագործեք, հարգելի բարեկամներ, ձեր ճնշումը երբեք չի տատանվի, եւ եթե ճշմամ հետ կապված խնդիրներ ունեք, ապա անպայման օգտագործեք սխտոր։ Այո, հարգելի բարեկամներ, դա թողնում ենք արդեն ձեր ընտրությանը, թե դուք ինչպես կօգտագործեք սխտորը ձեր ճաշացանկում կամ առհասարակ ինչպես կանեք, իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։
Հարգելի հեռուստատողներ, ողջունում ենք իրոք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բայց մենք ասում ենք, որ դուք միացել եք մեր վերջին մասին, երբ մենք ցավոք սրտից անց հետո պետք է ասենք, բայց դրա համար պետք է միանանք առաջին մասից առավ ամենաշխատանքային օրը, բայց եթե դուք քնկոտ եք, ոչինչ, հարգելի բարեկամներ, դուք կարող եք քնել եւ միանալ մեզ վերջին պահին, բայց դրա փոխանեն կարող եք օրինակ YouTube-ում հետո նայել մեր ամբողջական այսպես հաղորդումը, եթե բաց եք թողել։ Եվ այսպես խոսելու ենք նորից առեղծվածային այսպես երևույթների մասին, որոնք կարկային մեր երկրում, եւ ինձ թվում է աշխարհի ամենառեղծվածային մասը դա հենց Բերմուդյան երկրն է, որը գտնվում է Կարիբյան կարավանը։ Այո, շատ եմ սիրում, որովհետեւ իրոք առեղծվածային այնքան առեղծվածային դեպքեր են պատահել այնտեղ, որ չի կարելի նույնիսկ իրոք այսպես չլինել հետաքրքրված դրանով եւ սպասել նորանոր նորությունների, ինչը կարող են ի հայտ բերել մեր գիտնականները եւ Ինչեր կան այնտեղ, հարգելի բարեկամներ, ուրեմն բացահայտվել է կանադացի հետազոտողները, ինչպես հայտնում են բազմաթիվ լրատվամիջոցներ, ծովի խորքում Բերմունդյան երանգյունի տարածքում նրանք գտել են խորթավոր հինավուրց քաղաք, հենց այդ օվկիանոսի տակ։ Գիտնականների խումբը կանադացի ամուսիններ Պոլ Վայցվեգը եւ Պոլինա Զալինսկին ղեկավարությամբ ջրասուզական ռումբերի օգնությամբ ուսումնասիրել են Կարիբյան ծովի հանրահայտ Բերմունդյան երանգյունի տարածքի օվկիանոսի խորքերը։ Կոլումբիայի հյուսիս եւ հյուսիս արևելքում մեծ այսպես թողունակություն ունեցող հիդրոկայանների ստացված պատկերները ուսումնասիրելիս Կարիբյան այսպես ծովածոցի 700 մետր հեռավորության վրա 180 մետր խորության վրա գտնվում է այդ առեղծվածային քաղաքը, որի մասին նրանք կատարել են ուսումնասիրություններ, եւ պարզվում է, որ այդ քաղաքը մոտավորապես 2500 տարվա պատմություն ունի, ինչի մասին հիմա նրանք ավելի են խորացված եւ ուսումնասիրում են, տեսնեն այն ինչ կարող են գտնել եւ ինչու է հենց իրոք այդ Բերմունդյան երանգյունին այդքան առեղծվածային եւ ինչու են մարդիկ այդտեղ գործում կամ պարզապես նավերն անցնում առանց մարդկանց հետ վերադառնում։ Այո։ Եվ ինչ է կատարվում հենց այդտեղ։ Հարգելի բարեկամներ, առեղծվածային ու շատ հրաշալի մի քաղաքի մասին էլ պետք է խոսեմ ես՝ Մաչու Պիչու։ Այո։ Մաչու Պիչուն ինքայ կասրության ամենալավ պահպանված քաղաքներից մեկն է, այն գտնվում է հենց Սարի վրա։ Եվ սա հնարավորություն է տվել, որպեսզի բարեկամներ նվաճողները իսպանացի այստեղ չկարողանան մուտք գործել, որտեղ բավականին նեղ է քաղաքը եւ անհնար է։ Այն վերաբացահայտվել է 1911 թվականին հենեաբան Հիրամ Բինքեմի կողմից։ Այս քաղաքի քարերը այնքան խիտ են շարված, որ անգամ ասեղը այդպես չի կարող գտնել եւ հասնել գետնի։ Պատկերացնում ես, անգամ ասեղը։ Ժամանակակից հետազոտությունները ցույց են տալիս, որ կառուցվել է մեր թվարկությունից առաջ 1450 թվականին ինքայ կառավարիչ Պաչուտի կողմից։ Ահա թե որտեղից է գալիս Պիչու Պաչո, հոլովվել է ուղղակի։ Ինքը այս ստանդարտներով այն համատաբար փոքր քաղաք է համարվում, բայց լավագույնը եւ ամենախիտը։ Եվ վերևից ասողը կցան չի հասնի գետ։ Դա շատ ինստորի եկա, շատ։ Այո։ Թողուսանք այսօրն է ձեզ դուր գա, հարգելի հեռուստատեսողներ, այնպես կազմակերպեք ձեր օրը, որպեսզի հաճույք ստանաք եւ պարզապես առողջ եղեք եւ իհարկե առացվածներով լի, որ մի օր ձեր մասին խոսեն եւ ասեն ինչ առացվածային մարդ է։ Մենակ Թուրքիա գալու այդպես լինի։ Ինչևից է շարժենք առաջ եւ ասենք հաջողություն, հա, երևի։ Եվ եթերային էստաֆետը փոխանցենք մալորակ լրատվականին, ֆորտունա եթերում լրատվության ժամը, իսկ մենք եթերում անպայման կհանդիպենք։ Լավ մնացեք, շփտացեք հաճախ եւ հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։